Ողջույն եթերում հաջողության բանաձևն է։ Կրթության որակի բարձրացման, գիտատեխնիկական ներուժի զարգացման գործում շատ կարևոր է դպրոցականների և ուսանողների մաթեմատիկական կրթությունը։ Այս թողարկման ընթացքում խոսելու ենք մաթեմատիկայի դասավանդման այնպիսի մեթոդների մասին, որոնք կօգնեն մաթեմատիկա սովորելը դարձնել առավել հետաքրքիր։ Մնացեք մեզ հետ։ Մաթեմատիկական կրթությունը անփոխարինելի գործիք է բնության և մտածողության զարգացման, ձևավորման, ուսումնասիրման գործում։ Մաթեմատիկական կրթությունն իրականացվում է ուսուցման, անհատականացման և տարբերակման սկզբունքների կիրառմամբ։ Զանազան տիպի դպրոցներում և դասարաններում մաթեմատիկայի շերտավորված ուսուցմամբ ուսուցման նպատակների, բովանդակության ձևերի, մեթոդների և միջոցների արդիականացմամբ։ Այս կրթության պարագայում կարևորում են ուսուցման ժամանակակից տեխնոլոգիաները, արժեքները, առանձնապես գեղագիտական արժեքները, որոնք դառնում են մաթեմատիկայի ուսուցման նպատակ։ Ժամանակակից մաթեմատիկական կրթության առջև դրված հիմնական նպատակներն են անձի ինտելեկտուալ զարգացումը, աշխարհայացքի ձևավորումը։ Մաթեմատիկայի դասավանդման մեթոդիկայի մասին խոսենք մանկավարժական համալսարանի մաթեմատիկայի և դրա դասավանդման մեթոդիկայի ամբիոնի դասախոս Աղավնի Գրիգորյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Աղավնի Գրիգորյանը 2004 թվականից դասավանդում է մանկավարժական համալսարանի մաթեմատիկայի և նրա դասավանդման մեթոդիկայի ամբիոնում։ 2002-ից 2010 թվականներին դոցենտ Աղավնի Գրիգորյանը դասավանդել է Հրաչյա Աջարյանի համալսարանի մաթեմատիկայի ամբիոնում։ 1994-ից 2004 թվականներին աշխատել է Հակոբ Պարոնյանի անվան դպրոցում որպես մաթեմատիկայի ուսուցչուհի, այնուհետև ֆիզմատ մեթոդական միավորման նախագահ։ Վերապատրաստվել է մասնագիտական մի շարք դասընթացներով, որոնք վերաբերվում էին մանկավարժության տեսությանը, ղեկավարության զարգացմանը, մաթեմատիկային։ Բազմաթիվ հրապարակումների և հոդվածների հեղինակ է։ Տիկին Գրիգորյան, մաթեմատիկան հանրակրթության մեջ այն եզակի առարկաներից է, որ հենց առաջին դասարանից դասավանդվում է։ Ինչպես պետք է այդ առարկան մատուցել երեխաներին, որպեսզի ավելի հետաքրքիր լինի։ Քանի որ մենք ունենք տարիքային 3 բաժանումներ, ասենք տարական դպրոց, միջին դպրոց և ավագ դպրոց, յուրաքանչյուր դպրոց ունի իր դասավանդման մեթոդիկան և իր առանձնահատկությունները։ Այնինչ որ տարական դպրոցում են դասավանդում, այդ մեթոդները ավելի համապատասխանում են տարական դասարանի աշակերտներին։ Իսկ հետագայում, երբ որ անցումնային փուլ է լինում, 5-ից 6-րդ դասարանը կարելի է համարել անցումնային փուլ, արդեն այդ անցումնային փուլի ընթացքում փոխվում են մեթոդները և անցում ենք կատարում թվաբանությունից հանրահաշվի և համապատասխանաբար մեթոդիկան էլ փոխվում է, բայց դե հիմնական գաղափարները մնում են։ Դե բնական է, արդեն ավագ դպրոցում այնտեղ ավելանում է մաթանալիզի տարեր, հավանականության տարեր, համապատասխան մեթոդիկաները նույնպես փոխվում են, խորանում են, բայց ավելի շուտ ունենալով հիմքը, հիմքի վրա արդեն մեր մեթոդիկաները ընդլայնվում են։ Իսկ համալսարանում մաթեմատիկայի ուսուցիչ պատրաստելիս ինչպես այդ մեթոդիկան աշխատում։ Քանի որ մենք մասնավոր մեթոդիկա ունենք և ունենք ընդհանուր մեթոդիկա այսպիսի տարանջատում, այսինքն ընդհանուր մեթոդիկան ընդհանուր վերաբերվում է այն հարցերին, որը ասենք վերաբերում է ընդհանուր մեթոդական խնդիրներին, իսկ մասնավոր մեթոդիկան կոնկրետ այն թեմաներին, որը պետք է դպրոցում դասավանդվի։ Այսինքն, ինչպես պետք է դասավանդի, ենթադրենք հաշվողական հմտությունները դպրոցում կամ բանավոր հաշիվ դպրոցում, այսինքն կոնկրետ թեմային է վերաբերվում մասնավոր մեթոդիկան։ Եվ դա անցնում են տարբեր կուրսերում, բաժանումը գնում է այդպես, հանրահաշվի դասավանդման մեթոդիկան առանձին, հետո գալիս է երկրաչափության դասավանդման մեթոդիկա և այսպես դասավանդվում է։ Իսկ ժամանակի հետ փոփոխվում են այդ դասավանդման մեթոդները։ Իհարկե։ Ամեն մի նորություն գիտության մեջ, մաթեմատիկայի մեջ, որը ներգրավում է դպրոցական դասընթացում, չափորոշիչներում գալիս են նոր թեմաներ, ընդգրկված, ժամանակը տարբեր, պահանջները տարբեր, դրա համապատասխանել արդեն դասավանդման մեթոդիկայում կատարում է որոշակի փոփոխություններ։ Տեխնոլոգիաներ են փոխվում, ասենք չես կարող հին ավանդական ձևով հիմա դասավանդել, որովհետև այսօրվա աշակերտը ուրիշ է, նա շատ զարգացած է, նա կարող է ինքնուրույն ինքնակրթվել այնպես, որ նույնիսկ մենք պատկերացում չունենանք, թե ինչ մակարդակի գիտելիքներ ունի նա։ Դրա համար պետք է փոխվի, այո, պետք է գնալ համընթաց դարին, 21-րդ դարում ուրիշ մեթոդներով պետք է դասավանդել, քան ասենք 12-րդ դարում, բնական է։
Իսկ ուսանողները ինչպես են ծանոթանում այդ ժամանակակից մեթոդներին կամ ինչպես են դրանք օգտագործում իրենց պրակտիկայում։ Ուսանողները այդ ժամանակակից մեթոդներին ծանոթանում են եւ լսարանում, եւ լսարանում իրենք կարողանում են, ասենք, իրենց ընկերների մոտ ելույթ ունենալ, բացատրել, դաս վարել։ Այսինքն ուսանողների մի մասը հանդիսանում է աշակերտ, մյուս ուսանողը դառնում են որպես մանկավարժ, դաս է վարում եւ ցույց է տալիս այդ մեթոդը։ Կամ էլ մանկավարժական պրակտիկայի ժամանակ, երբ որ դպրոց են գնում, դպրոցներում աշխատում ենք այդ նորարարական մեթոդները կիրառել, փորձել, տեսնել։ Մենք էլ ենք ուսուցիչներից սովորում պրակտիկայի ժամանակ, ուսուցիչներն են մեզնից սովորում եւ հաճախ նրանք սիրով սպասում են, թե երբ պետք է մեր համասարանի ուսանողը գնա պրակտիկայի։ Տիկին Գրիգորյան, իսկ կարող ենք այժմ մի քանի օրինակներով ցույց տալ։ Ինչքան էլ որ կոմպյուտերները զարգանան, ինչքան էլ միկրոհաշվիչները ունենան մեծ հնարավորություն, միևնույն է, մարդը իր ուղեղով պետք է գտնվի որպես ինտելեկտ առաջի տեղում։ Արհեստական ինտելեկտն էլ երբեք չպետք է թույլ տալ, որ գերազանցի մարդուն, հետևաբար պետք է ամեն մեկը հասկանա, որ իր ուղեղը կարելի է շատ ավելի լավ օգտագործել եւ ավելի արագ հաշվել, քան ցանկացած հաշվիչ։ Ինչպես կարելի երկնիշտիվը բազմապատկել 11-ով։ Օրինակ, 26 անգամ 11, ճիշտ է։ 2-ը եւ 6-ը հեռացնենք մտովի։ Կարող եմ այստեղ գրել, չէ՞ տակը։ 2, 6 եւ այս 2-ի միջև գրում ենք 2-ի եւ 6-ի գումարի արդյունքը։ 2 + 6 = այսինքն կստացվի 286։ Շատ հեշտ ու շատ արագ։ Իսկ եթե օրինակ 11 չի, 12-ս է։ Չէ, այստեղ կարևորը 11-ի գաղափարն է, որ կրկնվում է։ Օրինակ, եթե լինի, ասենք, ուրիշ բան այստեղ, եթե 2-ի այնպիսի թվանշաններ լինեն, որոնց գումարը անցնում է 10-ը, ասենք, լինի 56։ 56 անգամ 11։ Չէ, հավասար է։ Դարձյալ 5-ը եւ 6-ը պատկերացնում ենք հեռու։ Եվ այստեղ պետք է գրվի 5-ի եւ 6-ի գումարը։ 11։ Հիմա 1-ը գրվում, այստեղ մենք կարող ենք միայն 1 թվանշան գրել, այստեղ գրվում է 1, իսկ 10-ավորի 1-ը տրվում է 5-ին։ Այսինքն կստացվի 616։ Դե, շատ արագ ու շատ հեշտ։ Այսինքն այնպիսի հնարներ կան, որոնց հնարավորություն են տալիս շատ ավելի արագ եւ շատ ավելի հեշտ կատարել մտքում այս գործողությունները։ Օրինակի ասեմ, եթե աշակերտները հաճախ, ասենք, կիրառում են Պյութագորասի թեորեմ, բոլորը ծանոթ են Պյութագորասի թեորեմի, եթե edge-ը, որևէ edge-ը ուզում են գտնել, edge-ը գտնելու համար ենթադրենք, այստեղ ստացել եմ այսպիսի պատկեր. 26 քառակուսի հանած 20, այնտեղ ինչ կարող է լինել, 24 քառակուսի, ահա, այսպես։ Սա, ասենք, ներնաձիգն է, սա մյուս edge-ը, ուրեմն դնում են 26-ը քառակուսի են բարձրացնում, 24-ը քառակուսի են բարձրացնում, հետո հանում են, հետո սխալ ինչ-որ բան են անում, երբեք չի ստացվում, հետո արմատ են անում։ Փոխանակ կրճատ բազմապատկման բանաձև կիրառելու եւ ստանալու 26 հանած 24 անգամ 26 գումարած 24, բնականաբար արդեն դուք տեսնում եք ինչքան թեթևացավ մեր աշխատանքը, չէ՞։ 26-ից հանած 24 2, 26-ին գումարած 24 ստացում է 50, արմատ 50։ Ճիշտ է, ճիշտ ենք, չէ՞։ Արմատ 100, որից է կլինի 10։ Դուք պատկերացրեք, հաշվիչը հանելու են, միկրոհաշվիչը, թվերը հավաքելու են, այդքանը գրելու են, ջնջելու են, սևագիր եւ այլ, բայց կարելի է այս ամենը շատ հանգիստ պրակտիկայում կրճատ բազմապատկման բանաձևերը հենց դրա համար էլ կան։
Տիկին Գրիգորյանից, օրինակ, երբ որ բանավոր հաշվում ենք, դա ինչն է մեզ մոտ զարգացնում, ինչու չօգտագործել, օրինակ, հաշվիչ։ Երբ որ մենք բանավոր հաշվում ենք, մեր մոտ զարգանում է տրամաբանությունը։ Տեսեք, կրճատ բազմապատկման կիրառելու հնարավորություն ստեղծվեց։ Մեր մոտ զարգանում է մտածողությունը, որովհետև մենք այստեղ բավականին հետաքրքիր թվեր ենք հիշում։ Մեր մոտ զարգանում է նաև երևակայությունը, ինչպես անենք, որ սա բավականին հեշտ հաշվենք։ Օրինակ, նկարներ կան, հնում էլ մարդիկ փորձել են ինքնուրույն հաշվել, բանավոր հաշիվը զարգացնել, Ռաչինսկու դպրոցի նկարներ, և այնտեղ այսպիսի մի արտահայտություն էր գրած, 10-ի քառակուսի գումարած, 11-ի քառակուսի գումարած, 12-ի քառակուսի գումարած, 13-ի քառակուսի գումարած, 14-ի քառակուսի, և բաժանած այս ամբողջը 365. Այդ նկարում Ռաչինսկին և իր աշակերտներն են, բոլոր աշակերտները գլուխները բռնած մտածում են, թե ինչպես կարելի է սա բանավոր հաշվել։ Եվ իրականում այստեղ շատ հետաքրքիր նրբություն կա, այս երկուսի գումարը տալիս է 365, այս երեք թվերի քառակուսների գումարն էլ է տալի 365, ընդհանուր պատասխանը 2 է լինելու, բայց այստեղ կարևորը, թե ինչպես ենք հաշվում այդ քառակուսների գումարը, դրա համար էլ կան տարբեր մեթոդներ, մոտեցումներ։ Ամեն աշակերտ պետք է ինչ-որ գտնի իրենը, ինքն էլ կարողանա երևակայել, այ երևակայությունն էլ այն դրա համար էր իմ խոսքը։ Օրինակ, զարգացնում է տրամաբանությունը, հիշողությունը, երևակայությունը, ուշադրությունը, իսկ դրանք բավական շատ կարևոր հոգեբանական տվյալներ են աշակերտական գործունեություն կատարելու համար, ինչ որ բանավոր հաշիվը մեծ դեր ունի։ Իմիջ այլոց, ես ևս մեկ նկարչի գործ հիշեցի, երբ որ նա իր անուն, ազգանունը և այդ նկարի ստեղծման տարեթիվը հատուկ մաթեմատիկական հաշվարկով էր գրել, որպեսզի նաև դիտողը փորձի կարողանալ կռահել, սա երբ են նկարել և ով է նկարել, սակայն անունը չեմ հիշում այս պահին։ Ուղղակի միանգամից հիշեցի, որ մաթեմատիկ արվեստ առաջին հայացքից իրարից լրիվ տարբեր կապ չունեն, այո, բայց միևնույն է, այդ կապը միշտ կա։ Նկարիչ Դյուրեր ունենք, բավական ինքը լավ նկարիչ է, ուրեմն իր նկարի մեջ պատի վրա մոգական քառակուսի է նկարած, իսկ մոգական քառակուսին այն քառակուսին է, որ ասենք տողերում գրված և սյուներում գրված, անկյունագծերի վրա գրված թվերի գումարը տալիս են միևնույն թիվը։ Այսինքն, ուզում եմ ասեմ, բոլորը ինչ-որ ձևով ցանկացել են մաթեմատիկան արվեստի միջոցով նաև ներկայացնել, նենց որ դա շատ գեղեցիկ է։ Իսկ նմանատիպ այլ հետաքրքիր օրինակներ։ Օրինակ, եթե մենք ունենք երկնիշ թիվ, որի միավորների գումարը 10 է, բայց տասնավորները նույնն են, ասենք օրինակի համար 23 անգամ 27, ինչպես հաշվենք, ուրեմն այս բոլորը, ինչ որ ես ասում եմ, լուրջ մաթեմատիկական հիմնավորումներ են ունեն, ուրեմն 3-ը բազմապատկում ենք 7-ով, ստացվում է 21, դա գրում ենք միավորի և տասնավորի տեղը։ Հիմա ոչ թե 2-ն ենք բազմապատկում 2-ով, այլ 2-ին ավելացնում ենք 1 այստեղ, և այդ արդյունքը բազմապատկում ենք մյուս 2-ով, և ստացվում է 6։ Այսինքն, եթե այստեղ օրինակ լիներ 3, 33 անգամ 27, կստացվեր այստեղ 3-ին ենք ավելացնում։ Այո, այստեղ կստացվեր 4։ Այս 2-ին ենք ավելացնում, այսինքն այս 3-ին ենք ավելացնում, բայց փոխեմ միավորները 34 անգամ 36, հիմա տեսնեմ դուք ինչպես եք հաշվելու սա։ 4 անգամ 6, այո, 24, հերթականություն պետք է 4-ը գրեի, հետո 2-ը, ահա, այստեղ 3-ի գումարում ենք 1 և բազմապատկում 3-ով, այսինքն 4 անգամ 3, 12, այո, ճիշտ եմ գնում, չէ, այսպես, 1224, այո, այսօր բանից ես բոլոր հաշվարկները այսպես կանեմ։ Եվ կա այստեղ նաև շատ հետաքրքիր, օրինակ, եթե վերջի 2 թվանշանը 5 լինի, չէ, կդառնա թվի քառակուսի, ասենք, նույն 35 անգամ 35,
նույնն է, չէ՞, ստացվում, որ միավորների գումարը 10 է, իսկ տասնավորները նույնն են։ Հիմա ինչ կստացվի արդյունքը։ Նույն ձևով չբազում։ Այո, այո, նույն ձևով։ Չէ՞։ Այո։ Մտքով նույնիսկ կարելի է անել, ճիշտ է։ Ուհ։ 1225։ Ընտիր։ Ձեր ասած թիմը։ Ո՞վ է, ես չեմ պատկերացնում, որ այսքան արագ կարող եմ աշխատել։ Եվ նման հնարքները շատ-շատ են։ Դրա համար պետք է իսկապես մրցույթներ են տեղի ունենում։ Կարծեմ այս վերջերս նախկին Մերգելյան ինստիտուտում ինչ որ մենթալ մաթեմատիկա թվաբանության հետ կապված մրցույթ էր տեղի ունեցել, աշակերտները մրցում էին բանավոր հաշվի մեջ։ Ինձ թվում է, եթե մենք անդրադառնանք բանավոր հաշվին եւ որոշակի ժամեր հատկացնենք դպրոցում, չեմ ասում մաթեմատիկային ժամեր հատկացնել, այլ ուսուցիչը կարողանա որոշակի ինչ որ ժամանակ հատկացնի, ապա մենք ունենանք շատ ավելի զարգացած աշակերտներ։ Չնայած իրականում 4-րդ դասանում որ անցնում են բաժանելիության հայտանիշները, դա հենց ինքը բանավոր հաշվի հիմքը։ Պետք է ուղղակի զարգացնել, դրանով չպետք է սահմանափակվի, պետք է ուղղակի որոշ հնարքներ, դրա համար ուսուցիչը ինքը պետք է իմանա այս բոլոր հնարքները, որ կարողանա։ Իսկ համալսանում ուսանողներին պատրաստելիս հաշվիչից հաճախ են օգտվում, այսինքն ես փորձում եմ ինչքան հնարավոր է իմ դասավանդման ժամանակ, իմ դասերի ժամանակ թույլ չտալ հաշվիչից օգտվելու, որովհետև ես այս հնարները բացատրում եմ իրենց, թե ինչպես կարելի առանց հաշվիչի, եւ երբեմն իրենք ասում են, ընկեր Գրիգորյան, դուք հաշվիչից արագ եք հաշվում։ Նույնը վերաբերում է արմատ հանելուն, քարակուսի արմատ, խորանարդ արմատ, ուզում եմ ասեմ, պետք է ուղղակի սովորել։ Գրենք 42 անգամ 62, ինչ կլինի։ Այստեղ էլ ունենք մենք հնարք, պետք է մտածենք ոնց անենք, ուրեմն 2 անգամ 2 4։ Իսկ ինչ պետք է գրենք այստեղ։ Ուրեմն այստեղ գրելու համար այսպես ենք անում, 4-ը բազմապատկում ենք 6-ով, գումարում ենք 2, այս 2-ն է։ Ահա։ 4 անգամ 6 24, գումարած 2 դառնում է 26, գրենք այստեղ 26։ Այսպես։ Իսկ ինչու նախորդ բանաձև այս պարագայում չի օգնում, այսինքն դե որովհետև այստեղ տասնավորներ են։ Իսկ այնտեղ միավորներն են։ Այսինքն ամեն մի միավորի տասնավորի 100-երորդ դե այստեղ ամեն մի տասնավորը իր մեջ պարունակում է 10 հատ միավոր։ Դրա համար էլ բազմապատկելուց այդտեղ պետք է 100 լինել, իրականում արդեն 04-ը 100-ը ապահովում էր, էլի, էլի զուր բան չան է։ Մի օրինակ էլ ինձ համար գրեք, խնդրեմ, ես էլ եմ ուզում, այո։ Դե գրենք 30։ Փորձեմ բանավոր առանց գրելու հաշվել, այո։ Եկեք արված օրինակի նման, հա, ասենց 35 անգամ 75։ Ահա։ Հինգ անգամ 5 2625, ուրեմն այստեղ 5 անգամ 5 25, ահա, այստեղ 3-ը բազմապատկում ենք 7-ով, այո, գումարում 5, այո, այդ փակագիծը կարող ենք չգրել, ես 21 526, էլի կլինի 2625, այո, ընդդիզի։ Շատ արագ։ Ունենք, շատ հեշտ է բազմապատկել 5-ով։ Ասենք 5-ով բազմապատկելու համար թվի վերջում գրում ենք 0, թիվը բաժանում 2-ի։ Պատկերացրեք, իսկ եթե սովորական դնենք 5-ով բազմապատկենք, ուրեմն հերթով պետք է բազմապատկենք։ Շատ հեշտ է բազմապատկել 4-ով, թիվը բազմապատկում ենք սկզբում 2-ով, հետո մի հատ ենք 2-ով բազմապատկում։ Ուզում եմ ասեմ, հնարները շատ-շատ են։ Ուղղակի աշխանաբար ամեն մեկը իր թեմայի համապատասխան տեղում կարելի է 1-2 օրինակի միջոցով ներկայացնել։
Եվ միանգամից արդեն երեխաների համար հասկանալի կլինի, որ մաթեմատիկան այդքան էլ բարդ չէ, հակառակը։ Եվ դրանով էլ ցույց կտրվի այդ թեմայի կիրառական նշանակությունը, օրինակ կրճատ բազմապատկման բանաձևերից A+B-ի քառակուսին, որ կիրառենք, մենք կարող ենք ապացուցել փաստորեն 5-ով վերջացող երկնիշ թվերի քառակուսին, ինչպես ենք հաշվում։ A+B-ի խորանարդը նույնիսկ կարելի է կիրառել խորանարդ աստիճանի արմատ հաշվելու համար, բանավոր ինչպես կարելի է խորանարդ աստիճանի արմատ հաշվել։ Դրանով ասենք կապահովենք նաև կիրառելիությունը այդ բանաձևերի, որ աշակերտները չասեն, ինչներից է պետք։ Տիկին Գրիգորյան, շատ շնորհակալ եմ հետաքրքիր օրինակների համար, վստահ եմ, որ նաև հեռուստադիտողի համար էր այն կիրառական և հետագայում նաև կօգտագործեն։ Ամփոփելով զրույցը, խոսենք մի փոքր նաև մասնագիտության կարևորության մասին, ինչու է այժմ անհրաժեշտ ավելի շատ կիրառել մաթեմատիկան, նաև ունենալ մաթեմատիկական կրթություն։ Ես կարող եմ մեկ նախադասությամբ նույնիսկ ասել, չգիտեմ, ոչ չեմ հանդիպել, որ որևէ մեկը նման բան ասի, բայց ես հասկանում եմ, որ մարդկության զարգացման ողնաշարը զարգացած մաթեմատիկական գիտելիքներն են։ Ինչքան մենք մաթեմատիկան զարգացնենք, ինչքան հետաքրքիր դարձնենք, ընկալելի դարձնենք, այնքան կնպաստենք մարդկության զարգացմանը։ Իսկ եթե մաթեմատիկան հանենք մարդու կյանքից, մարդը կհայտնվի քարանձավում, անմիջապես կհայտնվի քարանձավում։ Իսկ հույս ունեմ, որ մենք բոլորս ուզում ենք առաջ գնալ, ոչ թե հետ։ Դրա համար պետք է նպաստենք, որ շատ շատերը սիրեն մաթեմատիկան և ցանկանան զբաղվել մաթեմատիկայով։ Շնորհակալություն զրույցի համար։ Խնդրեմ։ Այժմ կզրուցենք Մանկավարժական համալսարանի մաթեմատիկայի բաժնի 3-րդ կուրսի ուսանող Կարինե Հարությունյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարինե, ինչպես որոշեցիք, որ պետք է դառնաք մաթեմատիկայի ուսուցիչ։ Դեռ դպրոցական ժամանակից, հա, հենց այդ շրջանում մաթեմատիկա առարկան ոչ բոլորի մոտ էր ստացվում, և հենց այդ ժամանակ մոտս առաջացավ մի միտք, որ ես պետք է դառնամ մաթեմատիկայի ուսուցչուհի, ով կսովորեցնի բոլորին մաթեմատիկա, և այսինքն այնպիսի մեթոդներով սովորեցնեմ այնպես, որ մինիմալ գոնե բոլորը հասկանան, քանի որ մաթեմատիկան այս մեր շրջանում ամենուր է, և բոլորս կարող ենք փաստել, որ առանց մաթեմատիկայի մենք իզորու չենք մեր առօրյայում ուղղակի աշխատել կամ ինչ-որ գործունեությամբ զբաղվել։ Իսկ փուհ ընդունվելուց հետո արդեն վստահ եք, որ ճիշտ ընտրություն եք արել։ Երբ որ ընդունվեցի փուհ, սկզբնական շրջանում հիասթափվել էի, մտածում էի, երևի մասնագիտությունը սխալ եմ ընտրել, որ ես չեմ կարող աշակերտների հետ աշխատել, քանի որ շատ դժվար է աշակերտի հետ աշխատել, բայց ժամանակի ընթացքում այդ դասախոսները արեցին ամեն ինչ, որ այդ սերը երեխաների, աշակերտների հանդեպ մեծացավ, և երբ որ ես պրակտիկա էի արդեն անցնում, ես պրակտիկայի ընթացքում հասկացա, որ երեխաների հետ շփումը անպայման է, և շատ կարևոր է, որովհետև հենց շփումն է ուսանողին, որը պետք է ապագա մանկավարժ դառնա, նրան դարձնում բարձրորակ մանկավարժ։ Իսկ ինչու՞ եք ձեր առաջի փորձը, երբ որ աշակերտների հետ սկսեցիք աշխատել։ Սկզբում այո, շատ դժվար էր անցնում, քանի որ ես չգիտեի ինչ մեթոդներով բացատրեի, ինչ մոտեցում ցուցաբերեի, որպեսզի բոլոր երեխաները նախ սիրեն ինձ, և սիրելով զուգահեռ արդեն կսովորեն։ Շատ դժվար էր իրականում, պրակտիկան շատ որոշիչ է մասնագիտության հարցում, այդտեղից են հենց առաջանում հիասթափությունները կամ առաջմղումները մասնագիտության մեջ։ Եվ երբ ես իմ պրակտիկան անցա Արտաշես Շահինյանի անվան ֆիզիկա-մաթեմատիկական դպրոցում, ես հասկացա, որ իրոք սա իմ մասնագիտությունն է, և պետք չի հիասթափվել, այլ պետք է ցանկացած իրավիճակում գտնել ելքեր, շփվել աշակերտների հետ, գտնել լավագույն լուծումները նրանց համար։ Իսկ դասերը ինչպես են ընթանում համալսարանում։ Համալսարանի դասերը շատ հիանալի, մենք ունենք շատ հիանալի մանկավարժներ, այստեղ մենք ոչ միայն ստանում ենք կրթություն կամ մասնագիտանում ենք մեր մասնագիտության մեջ, այլ նաև ստանում ենք կյանքի դասեր,
նրանք փորձում են մեզ դասյարակել այնպիսի մարդ, այնպիսի քաղաքացի, որ համալսարանից դուրս մենք կարողանանք շփվել հասարակությունում։ Իսկ աշխատանքային ինչ-որ փորձ ունեցել եք ոլորտում։ Եղել է որոշակի շրջան, որ փորձել եմ պարապել իմ մասնագիտության շրջանակներում, հիմա ֆիզմա դպրոցի հետ մեր կապը կա, տնօրինությունը, նրանք բոլորը շատ հիանալի անձնավորություններ են եւ նրանք կապը մինչ այժմ պահում են մեզ հետ, եւ երբ որևէ ուսուցիչ այնտեղ բացակայում է կամ խնդիր կա, մենք անպայման այցելում ենք իրենց, իրենք մեզ զանգում եւ կանչում են, հրավիրում են, գնում ենք փոխարինում ենք դասերը եւ մենք կամավոր աշխատանք ենք կատարում այնտեղ։ Կային է որպես ապագա մասնագետ, ապագա մանկավար, ինչ խորհուրդ կտաս բոլոր այն մարդկանց, ովքեր որ կամուկացի մեջ են ընտրել այս մասնագիտությունը, թե ոչ, ինչու ընտրել։ Պետք է փորձեն, շանս, հնարավորություն ամեն տեղ կա, նրանք պետք է փորձեն, նախ մտնեն այդ ասպարեզի մեջ, հասկանան արդյոք դա իրենց համար է, եւ երբ որ փոքրիկ հիասթափություններ են առաջանում, պետք է ուղղակի դրանցից չվախենալ, հա, առաջ մղել, եթե նպատակ ես դրել, պետք է անպայման հասնես դրան, ու երեխաների հետ անպայման շփվել, անպայման շփվել, որովհետեւ եթե դու սիրես քո աշակերտին, շփվես քո աշակերտի հետ կամ երեխայի հետ շփվես, անպայման դու լավ մանկավար կամ քո մասնագիտությունում լավագույնը կլինես եւ բարձրորակ կադրեր կթողարկվեն։ Կային է, իսկ փու ավարտելուց հետո միայն դպրոցում կարող եք աշխատել։ Ոչ, քանի որ մեր ֆակուլտետը, մեր մասնագիտությունը մաթեմատիկան, քանի որ ամենուր է, մենք կարող ենք ոչ միայն մանկավար աշխատել, այլ նաև կարող ենք բանկերում աշխատել, եւ մաթեմատիկայի իմացությամբ կարող ենք զուգահեռ մասնակցել մի շարք դասընթացների, օրինակ հաշվապահական դասընթացների, դա մեր մի մասն է, մաթեմատիկայի մի մասն է, եւ որով էլ կարող ենք աշխատել։ Մենք ինքներս ոչ թե համարվում ենք մանկավարժներ, այլ մենք համարվում ենք մաթեմատիկ մանկավարժներ։ Այսինքն, մենք առաջնայինը մեզ համար մաթեմատիկ, իմանալ մեր մասնագիտությունը, այնքան իմանալ, որ կարողանանք մենք մեր գիտելիքը հաղորդենք աշակերտին, եւ այնուհետեւ նոր մանկավարժներ։ Շնորհակալություն զրույցի համար։ Շնորհակալ։ Մաթեմատիկան նաև դաստիարակչական գործիք է, որի շնորհիվ ուսուցիչը կարող է զարգացնել երեխաների մտածողությունը եւ տրամաբանությունը։ Յուրաքանչյուրս ունենք հաջողության մեր բանաձևը, բայց յուրաքանչյուր բանաձևի հիմքում նաև մտածելու ունակությունն է, որում կոգնի մաթեմատիկան։ Մենք կարող եք հետևել դասարանայեմում, YouTube-ում եւ մեր Facebook-յան պաշտոնական էջում, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։